Հրետանային հարվածներով գիշերը շարքից հանվել է ուկրաինական Նովայա Կախովկայից մի քանի կիլոմետր հեռու գտնվող Կախովսկայա հիդրոէլեկտրակայանը։ Կիևն ու Մոսկվան պնդում են, որ ՀԵԿ-ը եւ հարակից շինությունները այլևս ենթակա չեն օգտագործման, ջուրը քշել տարել է ամեն ինչ։ Ըստ ոչ պաշտոնական տվյալների 80 բնակավայր հեղեղումների վտանգի առաջ է, այնտեղ մոտ 16,000 մարդ է ապրում, նրանցից շատերին տեղի իշխանությունները տարհանել են։ Կիևն ու Մոսկվան իրար են մեղադրում հիդրոէլեկտրակայանի թիրախավորման համար։ Կիևը Մաքյան Վտանգության խորհրդի հրատապնիստ է պահանջել իրավիճակը քննության առնելու համար։ Կախովսկայա հիդրոէլեկտրակայանը պատերազմի առաջին ամիսներին էր անցել ռուսական զինուժի վերահսկողության տակ։